Պաշտոնական դիվանագիտական հարաբերություններում կարելի ասել, որ դա նորմալ է։ Ասենք ես էլ եմ դեսպան եղել եւ ես էլ եմ շատ ուրախadir հետեւել իմ ամիջական ղեկավարների հայտարարություններին, այսինքն նախագահն ինչ ասում, Արտուր նախարարն ինչ ասում, որ դեսպանի խոսույթը պետքա դրան համապատասխանի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի դեսպանն է Հայաստանում եւ ինքը որպես դեսպան ինքը հետևում է իր ամիջական ղեկավարին, այսինքն իր գործնությունը ղեկավարող, հրահանգավարող մարդու Իլհամ Ալիևի ցուցումներին, հանձնարարություններին եւ իր խոսույթը, իր մտածողությունը վերում համապատասխանեցնում է դրան։ Ավելին, որպես շողոքորդ քծնող դեսպան, դա նաեւ ավելի շատ բաներ ասում, քան օրինակ Ալիևը կարա ասի։ Ասենք նա հիմա ներկայացնում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի պատմության վերաբերյալ թեզեր հիմա, որոնք 30 տարվա բանակցային գործընթացում նույնիսկ Ադրբեջանը չի գործածել։ Ասենք օրինակ հոկտեմբերի 6-ի տխրահարճակ հայտարարությունը, որը հիմք հանդիսացավ Արցախը Ադրբեջանին հանձնելու, չէ՞, Իլհամ Ալիևն էլ ասում, պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ղեկավար, որը ճանաչել է Արցախ Ադրբեջանի կազմում, դա Նիկոլ Փաշինյանը եւ դա տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին։ Այդ հոկտեմբերի 6-ի հայտարարությունը հղում է անում Ալմաթայի հռչակագիրին։ Ալմաթայի հռչակագիրը որպես Արցախի կարգավիճակին վերաբերող փաստաթուղթ 30 տարվա դիվանագիտական հարաբերություններում Ադրբեջանը չի գործածել։ Դժվար չի էլի նայել իրանց հայտարարությունները, չէ՞։ Ինչին են իրենք հղումներ արել։ Օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերին Ադրբեջանը հղումներ արել է։ Բայց որ կա նաև Ալմաթայի հռչակագիր եւ դա կարա հիմք հանդիսանա Արցախ Ադրբեջանի կազմում թողնելու համար, իսկ ադրբեջանցիները դա առաջ չեն քաշել։ Եվ ինչի առաջ չեն քաշել, որովհետեւ հասկացել են, որ դա դրա հետ ոչ մի կապ չունի, այսինքն Ալմաթայի հռչակագիրը նախ այդ հարցը լուծող փաստաթուղթ չի։ Երկրորդը, դա Հայաստանի Գերագույն խորհրդը վավերացրել է վերապահումները, վերապահումները վերաբերում է սահմաններին, Ադրբեջանի Գերագույն խորհրդը ընդհանրապես դա չի վավերացրել։ Երկրորդը, Ադրբեջանը չի ճանաչում խորհրդային Ադրբեջանի Հանրապետության իրավազորությունը եւ այն համարում է որպես ապուրինի կազմավորում, հետեւաբար ինքն իրեն իրավահաջորդ չի համարում այդ Ադրբեջանի Սովետական Հանրապետության, իսկ Ալմաթայի հռչակագիրը Ադրբեջանի Սովետական Հանրապետությանն վերաբերող փաստաթուղթ։ Իսկ այդ ամեն ինչը հասկանալով նրանք այս ամբողջ բանակցային գործընթացում դրանով չեն փաստարկել։ Հիմա ինքը դա փաստարկելով, այսինքն ադրբեջանցիներից ադրբեջանցի է։